Սեպտեմբերի 1-ին իմ պայմանագիրն է լրանում, եւ այդ ժամանակ խնդիրը կլուծվի, այսպես է արձագանքել ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի նախկին դեկան Գագիկ Ղազինյանը մամուլում շրջանառվող այն լուրերին, թե ինքը սեպտեմբերից այլևս չի դասախոսելու համալսարանում։ «Ժողովուրդ» օրաթերթը ավելի վաղ հայտնել էր, թե հուլիսի 7-ին Ղազինյանին տեղեկացրել են, որ համալսարանը նրա հետ այլևս աշխատանքային պայմանագիր չի կնքելու։ Հարցին, թե արդյոք ցանկանում է շարունակել դասախոսական գործունեությունը, Ղազինյանը շեշտել է՝ բնականաբար, հավելելով, որ մինչև սեպտեմբերի 1-ը դեռ ժամանակ կա, որից հետո պարզ կլինեն եւ իր քայլերը, եւ համալսարանի որոշումը։ Գագիկ Ղազինյանը Հայաստանի իրավաբանական կրթության համակարգում առանցքային դեմքերից է։ Նա շուրջ 30 տարի ղեկավարել է ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետը, ինչպես նաև զբաղեցրել է պետական ու մասնագիտական բարձր պաշտոններ, լինելով Արդարադատության խորհրդի անդամ։ Մինչ այս պահը Մայր բուհը պաշտոնական հայտարարությամբ կամ մեկնաբանությամբ հանդես չի եկել։ Ոչ Ադրբեջանի ՄԻՊ-ը եւ ոչ էլ Նիկոլ Փաշինյանը Բաքվում ապօրինի դատապարտված Ռուբեն Վարդանյանի կնոջ դիմումներին չեն պատասխանել։ Վերոնիկա Զոնաբենդը նշել է, որ հուլիսի 30-ին երկրորդ անգամ է պաշտոնական նամակներ ուղարկել Սաբինա Ալիևային եւ Նիկոլ Փաշինյանին Բաքու կանանց միջազգային մարդասիրական պատվիրակության այցի գործնական կազմակերպման վերաբերյալ կոնկրետ առաջարկություններով։ Վարդանյանի կինը Ադրբեջանի ՄԻՊ-ին խնդրել է աջակցել Ումբակիի քրեակատարողական հիմնարկում պահվող հայ բանտարկյալների տեսակցության կազմակերպմանը, որոշակիացնել այցի հնարավոր ձևաչափը, ընտանիքների կողմից փոխանցվող ծանրոցների հանձնման կարգը, ինչպես նաև պատվիրակության անդամների անվտանգ մուտքի, գտնվելու և անխոչընդոտ ելքի պայմանները։ Փաշինյանին ուղղված նամակում էլ Զոնաբենդը խնդրել է նշանակել այս նախաձեռնության համակարգման համար պատասխանատու անձի և ապահովել այցի նախապատրաստման համար անհրաժեշտ դիվանագիտական աջակցությունը։ Մահվան ելքով վրաերթ է տեղի ունեցել Երևանում։ Օգոստոսի 1-ին 0 ժամ 10-ի սահմաններում Երևանի բնակիչ 45-ամյա Գևորգ Գ-ն իր վարած Kia Forte մակնիշի ավտոմեքենայով Շիրակի փողոցում վրաերթի է ենթարկել 80-ամյա Աշոտ Ա-ին։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վարորդը փախուստի չի դիմել։ Շտապ օգնության բժիշկներն արձանագրել են հետիոտնի մահը։ Վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է ոչ սթափ, մինչդեռ տեղում հայտնել էր, թե ինքը սթափ է, պարզապես դեպքից հետո դեղ է խմել։ Այս տարվա օգոստոսին և օդի ջերմաստիճանը, և տեղումների քանակը կլինեն կլիմայական նորմայի սահմաններում, հայտնել է օդերևութաբան Գագիկ Սուրենյանը։ Մեզ սպասվում է մեղմ կլիմայական պայմաններին բնորոշ օգոստոս, նշել է նա։ Հայ հիդրոմետի կանխատեսումների համաձայն, այս տարվա օգոստոսին և օդի ջերմաստիճանը, և տեղումների քանակը կլինի կլիմայական նորմայի սահմաններում, ինչը նշանակում է, որ ամսվա ընթացքում հանրապետության տարածքում արտառոց շոգեր կամ արտառոց ցրտեր չեն սպասվում։ Մեզ սպասվում է մեր կլիմայական պայմաններին բնորոշ օգոստոս։ Հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնը ներկայացրել է Երևանում մթնոլորտային օդի որակը հուլիսի 22-ից 28-ը։ Փոշու պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան։ Կենտրոնում ամբողջ շաբաթ, Արաբկիրում՝ հուլիսի 22-ին և 28-ին։ Հուլիսի 22-ին ազոտի երկօքսիդի պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան միայն կենտրոնում։ Today we gather in the deepest gratitude and Ուկրաինական հազվագյուտ մետաղների վերաբերյալ համաձայնագիրը թույլ է տալիս Միացյալ Նահանգներին ցանկացած ժամանակ մտնել այնտեղ և վերցնել գրեթե այն ամենը, ինչ կցանկանա, հայտարարել է Դոնալդ Թրամփը։ Խոսքը 2025 թվականի ապրիլին ստորագրված փաստաթղթի մասին է, որով Վաշինգտոնը ստացել է Ուկրաինայի ռազմավարական և կրիտիկական նշանակության հանքանյութերը գնելու բացարձակ առաջնահերթություն։ Ուկրաինան բավականին հարուստ է հազվագյուտ մետաղներով և ըստ համաձայնագրի մենք կարող ենք վերցնել ամեն բան, ասել է Միացյալ Նահանգների առաջնորդը։ Առաջիկա շաբաթներին Վաշինգտոնը կակտիվացնի դիվանագիտական ջանքերը՝ պարզելու Ռուսաստանի և Ուկրաինայի միջև խաղաղ բանակցությունների վերսկսման հնարավորությունը, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Ըստ նրա, հաջողությունը երաշխավորված չէ, քանի որ երկու կողմերն էլ ունեն հստակ կարմիր գծեր և առանց այդ դիրքորոշումների որոշակի մերձեցման ցանկալի արդյունքի հասնելը անհնար կլինի։ Խաղաղությանն ուղղված այս քայլերի համատեքստում սպասվում է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ բանագնացներ Սթիվ Ուիթքոֆն ու Ջարեդ Քուշները կայցելեն Կիև՝ Ուկրաինայի անկախության օրվա միջոցառումների շրջանակում։ FIFA-ն հրաժարվել է իր կոմերցիոն իրավունքների մի մասի վաճառքի ծրագրից։ Ուշադիր լսելով բոլոր կարծիքները, մենք եկանք այն եզրակացության, որ նախագիծը առաջացրել է տարաձայնություններ, որոնց պայմաններում դրա իրականացումն այլևս չի համապատասխանում ի սկզբանե դրված նպատակին։ Տվյալ առաջարկը չի իրականացվի։ Sky News հեռուստաալիքին հայտարարել է FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն։ Հուլիսի 28-ին FIFA-ն հայտարարել էր, որ պատրաստվում է մասնավոր ներդրողներին վաճառել նոր ստեղծվող կառույցի բաժնետոմսերի մոտ 20%-ը, իսկ UEFA-ն և մի շարք այլ կառույցներ հայտարարել էին, որ բոյկոտում են FIFA-ի առաջարկը և 55 անդամ ասոցիացիաներ չեն մասնակցելու որևէ մրցաշարի ծրագրի իրականացման դեպքում։ Ուկրաինայի մայրաքաղաք Կիևը գիշերը ենթարկվել է զանգվածային հարձակման, զոհվել է 9, վիրավորվել 27 մարդ։ Հարվածներ են հասցվել միանգամից 5 շրջանների, որտեղ գտնվող լոգիստիկ կենտրոնները, ըստ Դաշնության պաշտպանության նախարարության, օգտագործվել են տարբեր նշանակության հրթիռային զենքերի, անօդաչու թռչող սարքերի, ռադիոտեղորոշիչ կայանների և ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցների արտադրության, պահպանման և առաքման համար։ Միացյալ Նահանգները հնարավոր է ռազմական հարվածներ հասցնի Իրանին հանգստյան օրերի ընթացքում, հայտնել է ամերիկյան CNN հեռուստաալիքը։ Լրատվամիջոցի աղբյուրները, սակայն, շեշտել են, որ Վաշինգտոնը դեռևս վերջնական որոշում չի կայացրել այս հարցում և չի բացառվում, որ նախատեսվող ռազմական գործողությունը ի վերջո ամբողջությամբ չեղարկվի։ Միլիարդատեր Իլոն Մասկը զգուշացրել է, որ Արևմուտքում և մասնավորապես Եվրամիությունում ստեղծված ժողովրդագրական վիճակը կանգնեցրել է բնակչության վերացման վտանգի առաջ։ Նա նշել է, որ Եվրամիության 27 երկրից 21-ում այսօր մահացողների թիվը ավելին է, քան նորածիններինը։ Նրանք գնում են դեպի կործանում, գրել է Մասկը։ Նրա այս հայտարարությունը պատասխան էր ՄԱԿ-ի հրապարակած վիճակագրությանը, որը ցույց է տալիս, որ դեռ 1950-ականներից սկսած աշխարհի ամենազարգացած երկրներում՝ ԱՄՆ-ում, Մեծ Բրիտանիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Ճապոնիայում և Հարավային Կորեայում, մարդիկ ավելի ու ավելի քիչ երեխաներ են ունենում։ Պորտուգալիայի հյուսիս-արևելքում շարունակվում է պայքարը լայնամասշտաբ անտառային հրդեհների դեմ։ Աղետի գոտում աշխատում է մոտ 1000 փրկարար, ավելի քան 300 տեխնիկայի և 12 հրշեջ օդանավի ներգրավմամբ։ Վնասվել է 21 բնակելի տուն և մի շարք այլ շինություններ։ 5 մարդ, այդ թվում 3 հրշեջ և 1 ոստիկան, ստացել է թեթև մարմնական վնասվածքներ։ Իշխանության գնահատմամբ հրդեհն արդեն ոչնչացրել է մոտ 15 հազար հեկտար խաղողի ու ձիթապտղի այգիներ և անտառածածկ տարածքներ։ Իսպանիայի հյուսիսաֆրիկյան Սեուտա և Մելիլիա էքսկլավներում ընդամենը մի քանի օրում Մարոկոյից ներխուժել է մոտ 60 հազար միգրանտ, որոնցից 67-ը զոհվել է սահմանը հատելիս։ Ստեղծված քաոսային պայմանների, սննդի և կացարանի բացակայության պատճառով արդեն շուրջ 53 հազար միգրանտ ստիպված կամավոր վերադարձել է Մարոկո։ Մարոկացի ուժայիններն աջակցել և համակարգել են միգրանտների տեղաշարժը, բեռնատարներով նրանց տեղափոխելով անմիջապես իսպանական սահման։ Մադրիդը օգոստոսի 1-ից սկսել է 500 մետր երկարությամբ նոր լողացող արգելապատնեշի տեղադրումը։ Միգրացիոն կոլապսը միջազգային սկանդալի պատճառ է դարձել։ ԱՄՆ պետդեպարտամենտը մեղադրել է Իսպանիային դեպի Եվրոպա ապօրինի միգրացիան միտումնավոր խթանելու համար։ Եվրամիության ղեկավարությունը խստորեն դատապարտել է տեղի ունեցողը, իսկ Իտալիան ու Ֆրանսիան, պաշտպանվելով միգրանտների նոր հոսքերից, խստացրել են սահմանային վերահսկողությունն ու ժամանակավորապես սահմանափակել շենգենյան ազատ տեղաշարժը։